կազմակերպման և կարգում հարցերի բարձրագույն համար։ Բանակցային գործընթացի դրամաբանությունը պրոցեսը հասկանալու համար երևի կարևոր է նախ հասկանալ, թե 20 թվականի նոյեմբերի 10-ին կողմերից որ կողմը ինչ դիրքավորում որպես և ինչ խնդիրներ են հետապնդում։ Ադրբեջանը պատերազմի ավարտից ի վեր ստեղծման երկու հիմնական խնդիր է դեր առաջ։ Առաջինը մարտկոցներն են պատերազմի հարցը, որովհետև բոլորի համար ակնհայտ էր և այդ կողմ համանախագահ երկրների կողմից արձանագրվել էր, որ հենց Ադրբեջանն է եղել Արցախի դեմ ագրեսիան ցանցազրծողը։ Եվ երկրորդ խնդիրը պատերազմի երկը մասեցնելն էր հանրային ընկալումների մեջ և ընդհանուր գործընթացում։ Ցավոք սրտի պիտի արձանագրենք, որ ընդհանուր կարգմամբ Ադրբեջանին առայսօր հաջողվում է ուծել իր առջև գրված ակտիվ հետը։ Առաջին լրացուցիչն այն է, որ պատերազմից հետո ըստ էության ոչ Ադրբեջանը, ոչ նրան ակնհայտորեն և բազմակողմանի աջակցող Թուրքիան որևէ միջազգային պատժամիջոցների, սանկցիաների կամ գոնե քաղաքական գնահատականի չարժանացան միջազգային հանրության կողմից։ Եվ դա ազդաշ կարայք Ադրբեջանին, որ ուրեմն պատերազմը մարսեցված է, և ուրեմն հետագա բանակցային գործընթացում կարելի է հանդես գալ պահանջողի կոշտ բանակցային դիրքերից, ինչն էլ մենք այսօր տեսնում ենք։ Ավելին, Ադրբեջանը այսօր ակտիվորեն միջազգային հանրությանը ներգրավում է պատերազմի արդյունքում իր ազդեցության տակ անցած տարածքների վերականգնման, մարսեցման, զարգացման գործընթացներին, այդ թվում միջազգային տնտեսական ծրագրերին։ Ինչ վերաբերում է մյուս խնդրին, պատերազմի երկերը մարսեցնելուն, այստեղ Ադրբեջանը հստակ ռազմավարություն որոշեց, որոնցից առաջինը ամեն դնով ձերբազարդրել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափից, ինչը բավական հասկանալի է, որովհետև համանախագահությունը ինստիտուցիոնալ հիշողություն տրող մարմին է, որը հստակ ամրագրել է, որ իր ներքո կարգավորման գործընթացը պետք է ապահովի Հելսինկյան երեք հիմնարար սկզբունքների իրացումը, որոնցից մեկը ինքնորոշման իրավունքն է։ Եվ հետևաբար Ադրբեջանը ամեն գնով ցանկանում է ազատվել այս ձևաչափից, որպեսզի ազատվի նաև այս սկզբունքից։ Մյուսը, Ադրբեջանը կտրականապես հրաժարվում է ընդհանրապես քննարկել Արցախի կարգավիճակի հարցը, և բազմիցս հայտարարել է, որ Արցախյան հակամարտությունը այլևս կարգավորված է, այլևս ընդհանրապես Արցախյան հակամարտության մասին նույնիսկ խոսել տեղի չէ։ Եվ հետևաբար մենք պետք է խոսենք բացառապես Ադրբեջան-Հայաստան հարաբերությունների կարգավորման, խաղաղության պայմանագիր կնքելու մասին, և ողջ գործընթացը տանում է հենց այդ դրամաբանությանը։ Այստեղ ևս ցավոքի պետք է արձանագրենք, որ միջազգային հանրության առնվազն բառակազմում մենք այս մոտեցումները աստիճանաբար տեսնում ենք, և դրա վկայություններից մեկը, օրինակ, նոր ձևավորված այդ ձևաչափը Հայաստան-Եվրամիություն Ադրբեջան, որոնցով ընդհանում են բանակցությունները, եթե առաջին հանդիպումից հետո տարածված հայտարարության մեջ խոսվում էր հակամարտության հաղթահարման անհրաժեշտության մասին, և մենք դժգոհություն ենք ենթարկում, որ ինչ է նշանակում հաղթահարում, պետք է կարգավորման մասին խոսվել, երկրորդ հանդիպումից հետո հայտարարության մեջ ընդհանրապես Արցախ, արցախյան հակամարտություն չէր նշանակվում, խոսվում էր բացառապես Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի և երկխոսության մասին։ Արդեն երրորդ հայտարարության մեջ մենք տեսանք Ղարաբաղի հայության իրավունքներին վերաբերող խնդիր, այսինքն սա ևս նահանջ էր արդեն ոնց որ քայլ ընդառաջ Ադրբեջանի այն մոտեցման, որ Արցախի հայությունը դա իր քաղաքացիներն են, բնակչություն է, որի հետ երկխոսությունը, համատեղ հետագա կյանքը պետք է հասկանան ինչպես ենք դասավորվում։ Սա հիմնական այն երկու խնդիրների շուրջ Ադրբեջանի մոտեցումն էր։ Ինչ վերաբերում է Հայաստանի բանակցային հայեցակարգի, Հայաստանը ի սկզբանե որևէ հայեցակարգ չձևավորեց, այսինքն պատերազմի ավարտից ի վեր մենք չլսեցինք, բացի այսպես կոչված ամեն գնով խաղաղություն կառուցելու, խաղաղության դարաշրջան բացելու մոտեցումից, ինչ է պահանջում, ինչ է ակնկալում հայկական կողմը բանակցային գործընթացից։ Մենք լսում ենք բացառությամբ այդ խաղաղության օրակարգի մասին խոսակցությունները և հայտարարությունների մակարդակով անդրադարձներ երկրների վերադարձին, կարգավիճակի հարցին առանց ինքնորոշման իրավունքի նշանակման,
չդրվեց նաև դեօկուպացիայի խնդիր, որովհետև բոլորը շատ լավ հիշում են, հասկանում են, որ եւ պատերազմի ժամանակ եւ դրանից հետո Ադրբեջանի վերահսկողության տակ անցան տարածքներ, որոնք երբևէ չի բանացվել, որ պետք է անցնեն Ադրբեջանի վերահսկողության տակ։ Եվ ավելին, Հայաստանի գործողությունը իր որդեգրած մոտեցմամբ ըստ էության հնարավորություն տվեց Ադրբեջանին բոլոր ուղղություններով իր առջև դրված խնդիրները լուծել։ Դրա օրինակներից մեկը այն է, որ չունենալով Արցախյան հակամարտության կարգավորման վերաբերյալ վերականգնված բանակցային գործընթաց, այս իշխանությանը ըստ էության գնաց Ադրբեջանի դեմարկացիայի խնդիրները լուծել։ Իսկ բոլորս հասկանում ենք, որ դեմարկացիայի գործընթացով Ադրբեջանը փորձում է հասնել նրան, որպեսզի Հայաստանը վերահաստատի, որ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, եւ դա հիմք կտա Ադրբեջանի պնդելու, որ դրանով Հայաստանը ճանաչեց Արցախը որպես Ադրբեջանի մաս։ Հիշենք, որ Փաշինյանը մայիսին, երբ որ ոչ պաշտոնական աղբյուրներից հայտնի դարձավ, որ կա փաստ, որը վերաբերում է դեմարկացիայի գործընթացին, ընդունեց այդ փաստը եւ հայտարարեց, որ այո, կա հաստատուկ, այն 100%-ով բխում է հայկական խողի շահերից, եւ ես պատրաստ եի այդ հաստատուկը ստորագրել, բայց հանրայնացումը խանգարեց այդ հաստատուկի ստորագրման։ Ըստ էության, այդ հանրայնացումից հետո գործընթացը որոշակի դադար մտավ, եւ ընդամենը 1-2 ամիս առաջ գործընթացը արդեն նոր միսուալոս դեր ստացավ եւ արդեն ստերի է ունեցել դեմարկացիայի հարցով առաջին հանդիպումը նոր ձևավորված հանձնաժողով։ Եվ սա օրինակներից ընդամենը մի քանիսն են դրա, թե ինչպես հայկական կողմը որևէ կերպ լուծած չլինելով իր առջև դրված խնդիրները մտնում է գործընթացի մեջ եւ դրանով սպասարկում Ադրբեջանի օրակարգին։ Եթե անդրադառնանք այսօր բանակցային դրամաբանությանը, այսօր Ադրբեջանը առաջ է քաշել 5 կետեր, որոնք ինքը անվանում է 5 սկզբունքներ, շատ դիտավոր է, որովհետեւ դրանք ըստ էության ընդհանուր դրամաբանության մեջ փոխարինելու կամ ադրբեջանի սկզբունքներ։ Եվ այդ կետերի միակ նպատակը ամրագրելն է, որ Արցախյան հակամարտության էջը փակված է, Հայաստանը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, եւ ավելին, այդ կետերը Հայաստանի մեկը նույնիսկ զրկելու են Արցախի ինքնորոշման համար պայքարից, թե բանակցային գործընթացով, թե միջազգային հարթակում։ Ինչ արեց Հայաստանի իշխանությունը, հայտարարեց, որ իրենց համար ընդունել են այս կետերը, իրենք ընդհանուր առմամբ խնդիր չեն տեսնում դրանց հիման վրա բանակցելու, և երկու դրացում արեց Արեն Սիմոնյանի խոսքերով։ Դրացումները ձևակերպված էին կարգավիճակի հարց և Արցախի հայության իրավունքներ։ Հետագայում արդեն, երբ որ սկսեցին այդ հոգեգիտական հանդիպումը բարձրաձայնել, որ իրավունքները չի նշանակում ինքնորոշում, Արեն Նրզյանը օգտագործել բոլոր իրավունքները ձևակերպել։ Բայց այստեղ ևս բոլորս հասկանում ենք, որ կարգավիճակ և Արցախի հայության իրավունքներ շատ լավ տեղավորվում է ադրբեջանական դրամաբանության մեջ, որ Ադրբեջանի իշխանությունը կարող է խոստանալ որոշակի անվտանգային երաշխիքներ կամ խոստանալ ապահովել Արցախի հայության իրավունքները և տրամադրել կարգավիճակ Ադրբեջանի կազմում։ Այս տրամաբանությունը որևէ կերպ չի բախվում նրան, ինչ որ այսօր ասում է Ադրբեջանը և ինչին համաձայնում է Հայաստանի իշխանությունը։ Դրա զուգահեռ մենք ունենք տարածքային բազմաթիվ կորուստներ նոյեմբերի 10-ից հետո, որոնք օգտագույն խախտում են նոյեմբերի 10-ի հայտարարությանը։ Եվ այսօր այն իրավիճակը, այն հարցը, որը մենք քննարկում ենք վերաբերող Լաչինի միջանցքի, ևս տեղավորվում է այդ դրամաբանության մեջ, որովհետև նոյեմբերի 10-ից ի վեր, չունենալով դեմարկացիայի պաշտոնական գործընթաց, Հայաստանի իշխանությունը գնաց բանավոր պայմանավորվածությունների և ինչ որ սահմանային կետի չշկրտման անվան ներքո տարածքները զիջեց Ադրբեջանի, ինչի արդյունք այսօր գոլիս կապան կամ կապան ճապատեն ճանապարհին ստեղծված իրավիճակը։ Մենք ունեցանք Ադրբեջանի կողմից ներխուժում Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք, մենք ունեցանք Արցախի Հանրապետության տարածքում մի շարք տարածքների գրավում Ադրբեջանի կողմից, և Հայաստանի իշխանությունը որևէ կերպ գործում քայլեր չձեռնարկեց այս հարցը լուծելու համար, այս ադրբեջանական զորքերի հետ քաշում ապահովելու համար։ Եվ նույնիսկ օրինակ այսօր այդ 5 կետերին համաձայնելուց առաջ Հայաստանի իշխանությունը չհասավ նրան, որ Ադրբեջանը սկզբից դուրս բերի զորքերը այն կետեր, որոնք որ եղել են նոյեմբերի 10-ի դրությամբ, ինչպես համրագրված էր նոյեմբերի 10-ի հայտարարության մեջ, և դրանից հետո միայն համաձայնել Ադրբեջանի 5 կետերը։ Այսօր Լաչինի միջանցքում տեղի ունեցողը ընդհանուր առմամբ և դրա շուրջ Հայաստանի
ղեկավարի ռետորաբանությունը դիովին տեղավորվում է այն ամբողջ ձեռագրին, որ մենք տեսնում ենք նոյեմբերի 10-ից ի վեր։ Այսինքն խախտվում է արկա պայմանավորվածությունը, խախտվում է նոյեմբերի 10-ի հայտարարությունը, Հայաստանի իշխանությունը սկզբից ասում է, որ չէ իրեն դրան դեմ են եւ այլն, հետո արդեն սկսում են սեփական ժողովրդին ահաբեկելով, վախեցնելով, որ կլինի պատերազմ, տեսեք Ադրբեջանը պատերազմի է պատրաստվում, մենք այդ պատերազմի հակազդել դիմակ չենք եւ այլն, մենք պետք է այսօր ևս ըստ էության վերջին Նիկոլ Փաշինյանի ասուլիսը այդուն դրամատիկության մեջ Ադրբեջանը պատրաստվում է պատերազմի, իսկ մենք պետք է զիջենք ապառնան վերձորը եւ երրորդ գյուղը, որը նույնիսկ ինքը վստահի չէր այդտեղ բնակիչներ կամ չկա։ Եվ այս ձեռագիրը խոսքը զերծակեմ նրանով, որ այս ձեռագիրը շատ հետևողական է եւ այս ըստ էության արձանագրում ենք, որ պահպանությունը նոյեմբերի 10-ին չի դադարել, այդ նոյեմբերի 10-ից հետո էլ հետևողականորեն այդ պարտությունը քայլ առ քայլ շարժվում է։ Ադրբեջանը քայլ առ քայլ իր առջև դրած խնդիրները լուծում է, իսկ Հայաստանի իշխանությունը իր որդեգրած ձեռագրով և իր բանակցային կազմավարությամբ, եթե կարելի է այդպես անվանել, ամեն կերպ նպաստում է նրան, որ Ադրբեջանը իրականացնի։